Varlus ազգ, Varlus իմ սիրելի հետևորդներ։ Դուք երևիտ եք կարոցել եք մեր GGFTV հարցազրույցներին։ Այսօր մենք շարունակում ենք մեր հարցազրույցը եւ այսօրվա մեր հերոսուհին շատ գեղեցիկ ու բոլորի կոմից սիրված Նարինե Մկրտումյանն է, երգչուհի, դերասանուհի։ Իր հետ մենք ունենանք մեր հարցազրույց։ Հեշտական հարցերը ծանոթ եք մեր ֆորմատի հետ, ծանոթ չեք մեր ֆորմատի հետ, Երևանը 3 բառով եւ այլն եւ այլն, դուք կտեսնեք հենց հիմա։ Գնացի։ Այսօրվա մեր հերոսուհին բոլորի կոմից սիրված շատ գեղեցիկ Նարինե Մկրտումյանն է, երգչուհի, դերասանուհի, Նարինե ջան։ Բարև ձեզ։ Ո՞նց ես։ Լավ։ Եմ որացած բոլորի կողմից սիրված, ուզում եմ հասկանամ ու։ Մեր ազգի։ Հա։ Հա։ Քեզ շատ կսիրեն։ Հա։ Դու ջան։ Լենագան կսիրեն։ Լենագան է կսիրեն, լենագան բաբշե։ Իմիջայլոս կարող եք գաք լենագան և զգաք այդ սերը։ Ես եկել եմ և զգացել եմ։ Նարինե ջան, դու ծանոթ ես, չէ՞, մեր ֆորմատին։ Եթե ծանոթ չես, ծանոթ ես։ Որոշ չափով։ Որոշ չափով ծանոթ ես։ Ներկայացնենք, հիշացնենք մեր հետևորդներին, մեր 20-ադ հարց Նարինե Մկրտումյանին, 50, չէ՞։ Չէ, 20-ադ է դարը, այսօրվա մեր հարցազրույցը մուզիկալնի ժանրի հարցազրույց է։ Թե երկի։ Ինչո՞ւ ուզենք, մեր ձեռը չէ։ Սկսեցինք։ Ահա, լավ։ Նարինե ջան, դու համ շատ տաղանդավոր երգչուհի ես։ Շատ լավ քաղցր ձեն ունես, դիգիմ կարծիքս է։ Համեր շատ լավ դերասանուհի ես։ Դժվար է համատեղել այդ երկու կատեգորիաները, դպես ասեմ։ Ժամանակի առումով հիմա դժվար չի, որտեվ երբ որ ֆիլմը սկսեց, դա իմ առաջին ֆիլմն է։ Ես տենցել ինձ դերասանուհի չեմ համարում։ Ժամանակի առումով չէ, որտեվ հիմա կարանտինի մեջ են, չենք երգում։ Մենակ խաղում ենք։ Բայց այն լիցքերը, որ ստանում ես բեմում, ես թատրոնում չեմ խաղացել, էլի, ինձ մի երկու հատ մանկական ներկայացում։ Այն լիցքերը, որ ստանում ես բեմում, իհարկե ֆիլմը այդ լիցքերը քեզ չի տալիս։ Ստանում ես շատ արձագանքներ on-line հարթակում, հա, մարդիկ բակում, դրսում, խանութում, դեղատանը, հա, մոտենում են, ասում են, որ շատ տավա, սենց եւ այլն, բայց միևնույնն է, բեմի էմոցիան, այն ինչ որ դու տալիս ես երկով ու ստանում ես, այդ ուրիշ է։ Ուրիշ է։ Ահա։ Իսկ ինչ կինոն է, ասեցիք, մեկ կինոյի մեջ է լավ նկարահանված։ Սերիալ է։ Սերիալ։ Խապկանք։ Խապկանք սերիալ։ Ահա։ Առաջին անգամ եմ էլի խաղում ֆիլմը։ Իսկ ո՞նց է ստացվել, որ քեզ կանչեցին, հավիրեցին, ո՞նց ստացարդ դրա։ Դե կասինք հայտարարեցին, գնացի մի քանի դերի համար էր, բայց ես ընկերուհու կերպարում Էրիկայի, Տաթևի, Ադունյանով խաղում այդ կինոյի գլխավոր դերասանուհին է, սերիալի։ Ու տենց ինձ ընտրեցին։ Ես էլ չգիտեմ, խեն տենց խալար է, բայց արել եմ։ Հասկանալի է։ 2020 թվականը կարելի ասել շատ պրոբլեմատիկ թիվ ստացվեց, չէ՞։ Հա։ Առանց դել մարդկանց տարդերը շատ էր, հիմա ավելի շատ ծավ։ Ու ես կարաճարգեմ, որ դու այդ քու քաղցր ցայնով հիմա դիսկաթապես մեզի, ու հետո երբ որ եթեր կնաց, այս հարցազրույցը արդեն մեր հետևորդներին։ Առաջարկում եմ քու քավըրը դերկենք, լսենք Թադա Սիմոնյանի «Տերևները», «Տերին», «Տերին»։ Աշխանագիտություն չի։ Ես էլ չգիտեմ։ Դա լսեք։ Չի դես։ Չէ։ Sense. Listen to me, I'm talking to you.
դեղին դեղին երկս տողտեղ դարման լինի իմ սիրած յարից Ջան, ինձ թվում է դու հայտնի դարձար այս երկից հետո, որովհետև մի տարում այդ երկը, այդ քավըը հավաքեց 1 միլիոն պրասմոտեր, չէ՞, ինչքան գիտեմ։ Ոնց ստացվեց, որ հենց այս երկը ուզեցա քավըր անես Թատայի։ Դե հայտնի դառնալը մի տեսակ հարաբերական է, որովհետև ասենք արդեն 10-ականի տարուց ավելա երկի թատրոնում եմ աշխատել, 4 տարբերակ խմբում եմ երկել, որտեղ այդ շրջանում 2005-ից 2009 ու 10 թվականները մեզ որպես 4 տարբերակի սալիստներ, երկող երկչուհիներ, այսպես սալիստկաներ ճանաչում էին։ Հետո սերունդ փոխվեց բնականաբար, մենք էլ այդ ընթացքում ոչ մի աշխատանք չենք անում, այդ ընդհատակ գնացինք, այսպես ասած։ Հետո սկսեցինք անհատապես երգել, բայց որպես այդպիսին անհատական երգ ես ունեցել եմ, բայց էլի ինչ-որ ձևով աչքի չի ընկել։ Հայաց տերևները, չգիտեմ, իմ սիրած երգերից մեկն է երևի, որոշեցի երգել, դա գործ աշխատանքի վայրում, աշխատանքի բերումով նաև այնպես աստվածում, ես ակումբներում ու ռեստորաններում եմ երգում, հիմնականում մեր երգած երգերը բոլորը քավերներ են, այսինքն պահանջարկ ունեցող մարդկանց կողմից սիրված երգեր, որոնք մարդիկ ուզում են, որ ինչ-որ հայտնի արտիստի երգը դու երգես քո տեսակով։ Ու այս քավերը որոշեցի նաև ստուդիայում էի, ուրիշ բան էինք ձայնագրվում, դրիվ որոշեցինք, որ ես երգեմ ու վիդեոանենք։ Հա, անգամ ասեմ, հետո աշխատանքի պիտի գնայինք, ընկերներից մեկը Ավոն Ադամյանում հետ նույն էր ֆիլմ խաղում, ասեց մեքենայից մեջ դեղի պիջակ ունեմ, բերեմ վրետ, նաց մեքենայի մեջ իտ բերետ, կտեցինք վրես ու նկարեցինք, տարվա մեջ միլիոնը դա ահռելի թիվ չի, որտեղ մարդիկ այսօր 5 օրում 6 միլիոն են հավաքում, բայց նորմալ է, իմ դեպքում նորմալ է։ Ես համարում եմ, որ կարևորը սիրվածը շատ պահանջարկ ունի ու գալիս են, ուզում են անգամ մեր աշխատանքի վրա գալիս են, ասում են այդ դեղին շորերով աղջիկը։ Դե տեսեք, որ այդ երկով եք էլ այդպես։ Հա, իսկ մեր լեգենդը Թատա Սիմոնյանը արձագանքեց այդ քո կադարումից հետո, ինչ-որ կապի է լավ, տեսել է ինքը։ Չէ, անհատապես ոչ մի արձագանք չի եղել, Թատան ես մի երկու անգամ տեսել եմ, բայց տեսա կամոչում ես մոտենաց, ասես, գիտեք ես այդ աղջիկն եմ, որ երկել է բանձել։ Հետո իրանք ինչ-որ մրցույթ ունեին, այդ մրցույթում մի տղա կար, դրսում ապրող, Հոլանդիայում ապրող, էլի լավ երգում էր Թատայի երգերի քավերները, ինքը առաջարկեց, որ իրար հետ ինչ-որ դուետ անենք Թատայի երգերի դուետ, այդ տղան, տղան առաջարկեց, չէ, բայց չէ, որպես այդպեսին արձագանք չեմ ունեցել իրանց կողմից, բայց ես ցտում եմ, որ լսեն կամ լսել են կամ գիտեմ, չգիտեմ, կապի դու… Դու նպատակներդ կապում ես երգի հետ, թե դերասանական կարիերայդ մեջ ուզում ես լավ խորանաս ու լավ առաջեր տաս։ Չէ, ամեն դեպքում իմը երգն է, բայց եթե լավ առաջարկներ լինեն, հաստատ չեմ հրաժարվի ֆիլմում խաղալու, բայց այնպես ղեր նպատակներ կապված դերասանական կարիերայի հետ չկա, որովհետև ամեն դեպքում կարծում եմ, որ ուսումը պետք է, հա, մարդու տաղանդը մեջից լինում է, բայց բաներ կան, որ նյուանսներ կան, որ պիտի ճշտանես էլ ու այդ կրթությունը ունենաս։ Իսկ երկի մեջ, երկի մեջ կա ինչ-որ գագաթնակետ, որ դու կուզես հասնես, օրինակի համար դու միջոցառումներին կմասնակցես, չէ՞, կորպորատիվներին կմասնակցես, ասպես ասած նոր լևել քեզի համար եղնի, կոնցերտներ ունենաս, համերգներ ունենաս, ինչ-ինչ համալիր հավաքես։ Չեմ կարծում, որ տենց արտիստ կա, որ երբևէ դրա մասին չի մտածում կամ չի երազում, ոսման չէ լավ, դե ես եմ ռեստորանից, ես ու ռեստորան, նորմալ է ինձ, չկա տենց արտիստ, յուրաքանչյուրն էլ զգտում է ու մի քիչ իմ դեպքում կարծում եմ արդեն այդ բանը անցել եմ ես տարիքը, որովհետև, հա, ես էլի ձգտում ունեմ, էլի գնում եմ իմ ուղով,
որոշակի կետերի հասնելու համար, բայց մենք ունենք շատ լավ էկող սերունդ, տաղանդավորու աշխատասեր ու ավելի ճաշակով ու ավելի փորփրող, գտնող, լավը ստեղծող, համար կարծում եմ արդեն իրենց հերթն է։ Համաձայն եմ, բայց ես մեր սերունդն էլ մի հատ կվերցնեն լավ բիթ, երաժշտություն, մեր երկու հատպես բար կավելացնեն ու վսո դարձավ խիտ։ Բայց օրինակի համար այն ինչ որ դուք կադարեք, ձեր սերունդի ներկայացուցիչները, իմաստ կա այդ բոլոր երկիրի մեջ, որ խորանում ես։ Հա, ես համաձայն եմ այդ ամեն ինչի հետ, բայց այս սերնդի մեջ էլ կան լավերը ու միշտ այնց է, շատ են գալիս, հետո մաղվում են, մնում է հիմնական կորիզը։ Ամեն սերունդ ունի իր կորիզը, կան էկող գնացողներ, որ կարող է գան մի անգամից մի երգով մի հատ ցենս ֆուրոր անեն ու հետո գնան։ Հա, մաղվում է, միշտ մաղվում է, միշտ կորիզը, լավ արվեստը ներկայացնողը միշտ մնում է ցենս պինդ համով։ Իսկ ո՞ւմ հետ կցանգանայիր դուետ անել կամ ինչի՞ չեք կլիպ ունենայիր։ Ինձ որ ասեմ, երևի մեր էստրադայի մեջից, մեր հայերի մեջից, ես բոլորին էլ շատ սիրում եմ, բոլորի հետ էլ սիրով կհամագործակցեի, բոլորի ասելով իմ սերնդի, իմ ճաշակի, իմ տեսակի մարդկանց, բայց երևի արդեն երբ որ ռեքչեր ասեցի, որ Սևակին եմ սիրում խանգարեն շատ, ու մեծ սիրով երգեի Սևակի հետ, հիմա ռեքի ժամանակ եմ ասում։ Սևակ Խանագյանի հետ, Էվա, Արաջան, դու մի մոնտաժը կենես, դու կտեսլի ես, աղբերես, Սևակին կարել է զանգել, բարև Սևակ չէ։ Բարև ձեզ։ Են ենք, Սևակի հետել են ենք, հմի ստեց արդեն երկ դիկը մնենք, ինչ երկ կարել է միասնել։ Կա Սևակի երկերից երկենք։ Գիտեք ինչ կարանք անենք, իվարկեն ասեմ։ Դիժձի մինյատամ, չունեմ, չէ երկ, էց են։ Ինչի ունես։ Շանս կա վապշե երկիշ դարնալու իմ մոտը։ Հեսա մի հատ կերկացնեմ ես քեզ։ Դիժձի մինյատամ, բս երկ է անար, բայց բարերը իմ անամ։ Մի երկ են։ Ռազմի Գամյանից, են Գյումրի երկ է, որ կա է, Լեննագանի միջով։ Ո՞վ է երգում։ Մի օր ման գալիս, Ռազմիկանյանը, ունդիք թատուլն էր, թատուլի երգն էր։ Սաֆարան եմ ման գալիս, բայց դու չես գալիս, մինուս դնենք, երգենք իրարը։ Բայց ինքը որակով է, էլի, ապուշ բան չի երգենք, Սաֆարանը ճիշտ է։ Կարող է կայանը Սերոպյանը երկերից երկենք։ Չէ, էլի, լավ էլի, իսկ ինչի ռապիս սարքենք մեր երեկում։ Հեչ։ Կլոս։ Սաֆարյանի, բայց դու չես գալիս տենք, երկում ես ու դու իրար էդ, համե տեսնենք, դու երկը գիտես, թե չէ։ Բարերը չի դեմ է, պետես։ Ախ, սիրելի։ Չէ, սպասի, չի սկսում։ Երկևից։ Ախ, սիրելիս, դու չգիտես, որքան եմ ես լացել, առանց քո սիրով, ջահենք եմ ես մաշել, ես ուզում եմ ոչ, քո աչքերին նայել, եվ ուզում եմ ոչ, մի այլից մոտ լինես, բայց դու չես գալիս, մի այնքամ ասիտ եմ լալիս, կեզ եմ կարոտել, արի մոտըս սիրելիս, սիրելիս, ես կանչում եմ կեզ, ու անընդաց պասում, երեկո նստած, քո ճամպին եմ ես նայում, քո ճամպին եմ ես նայում,
Abrim yes. Ինքն իրան անջատվեց, ես չէի։ Ունիմ շանսեր։ Չէ, չունեմ։ Անկեղծ շնորհակալություն ուզում եմ դες անկեղծ։ Դու ձեր հաղորդումը արել։ Մենք կերքենք։ Հաջորդը։ Դզես բացապ։ Սպեսոր։ Լավ։ Իսկ կարող է քեզի համար մարդ է պետք բեք վոկալի համար այն որ երկերի մեջ կերնի որ երկենգը հետևից ընդ Ուրեմն ասեմ, այդ երկել գնալը հեշտ է, քան այն AOE բեք վոկալ երկերը, որտեղ այնտեղ ընդհանրապես պիտի ունենաս մաքուրական լավ լսողություն, որ կարողանաս այդ երկի ինտերվալներով, տերցիայով, չգիտեմ ինչով գտնես երկրորդ ձենը, երրորդ ձենը։ Իմացի, եթե բեք վոկալ պետք է, կարող ես ինձ դիմես ես բեք վոկալի վարպետեմ։ Որ երկը ուզենամ, հարամեմ կդիմեմ քեզ։ Նարնե ջան, անցնենք մեր բլից ապրոսներին։ Շատ արագ կպատասխանես, որոնք քեզի մոդիկ թվա այդ հարցի պատասխանը, հա, այդ տարբերակը։ Հա, տարբերակ։ Տարբերակ, հա, երկու տարբերակն է, մեր հասկանաս։ Գնացինք։ Գյումրի թե Մալդիվներ։ Մալդիվներ։ Ստեղի ջանք մենք արմեն։ Հա, բայց Գյումրին հեշտ է, Մալդիվները։ Բոնի թե Կլայդ։ Բոնի թե Կլայդ։ Այդ ի՞նչ է։ Դապ չունի, ընդրե։ Բոնի։ Կլայդը դժվար արտասանում։ Կլայդ։ Թաթա թե Թաթուլ։ Թաթա։ Մերսեդես թե BMW։ BMW։ Ահա, բլից ապրոսները պրզած։ WhatsApp-ի չատ ունի՞ս ընկերուիներով, հարազատներով, ուներով։ Ունի, իսկ կարող ես ասես ոնց է գրացված այդ WhatsApp-ը։ Մորջուրներ, որովհետև մեր գոհարը ընդեղ երեխա է ունեցել։ Աշկը լույս գոհարի, գոհար ջան, աշկդ լույս է ունի։ Ու բացելա, որ դեղ Սարայի նկարները տեղադրի ու անունը դրել է Մորջուրներ։ Ընկերուիներով է։ Գոհարը ընկերուիդ է։ Ջավուկցյան գոհարնա 4 տարբերակում երկով, մյուսը քնարիկնա, մյուսը Լուիզանա, որ նոր էր եկել մեր խումբոյելի չեղավ տենց, այս Լուիզանա, որ հիմա այն պրոդյուսինգով զբաղվում ու իմ մենեջերնա, ու գոհարը Հովանիսյան, ժողովրդական երկով, ու մելի կասենք, որ ձեր հաղորդմանը հյուր գրում։ Հա? Կասենք, հա։ Շնորհակալություն։ Ու վերջի հարցը, դա մեր տրադիցիոն հարցն է, բոլորին այդ հարցը տալիս են։ Պատկերացրու Նարինե ջան, եկել է պահը հասել է, որ դու պետքա հրաժեշտաս այս մեր աշխարհին, կյանքին, մեռնիս պետք։ Աստված քեզի առողջություն տա, բայց պատկերացրու, սա լսել դու մեռնի կերտան։ Ինչ երկ կլսեր մեռնելուց առաջ, ու նոր հրաժեշտ կդա իր մեզի։ Դեն այդ այդ ընթացքում մի որը հիթ լինի, այդ ես հիթ եմ սիրում։ Ա, այդ դիբի։ Ա, ասենք ես որ ելնեմ 92, ես դրան չուտ չեմ մեռնելու հաստատ, 92-ում ինչ մի լինի, այդ ես կլսեմ։ Սո, այդ սա։ Յո։ Մորգենշտերնի երկը տարեցինք։ Չէ, հուսամ որ բանը հայերից լինի հիթը ստեղծել, հայկական հիթ կլսեմ, էլի։ Ստիպված չեմ լինի ուրիշ ազգի ներկայացի երկ լսեմ։ Այդ երկը մենք մոնտաժով կորոշենք ու գնալուց դառաջ այդ երկը ես կմիացնեմ ու կամ փող կդնեմ։ Դե կարող ուրեմն բանը միացեք, ջորնի բումեր ջորնի։ Էս վերջին օրել էլ էլի։ Հա, դավայի։ Դավայի ջորնի բումերը։ Ես պարմել եմ ջորնի։ Չկա էլ տրենդը։ Ես Ստեփան Հարմար եմ։ Հա, Հարմար եմ։ Մերդեր Նարինե Մկրտումյանը, շնորհակալություն շատ Նարինե ջան, որ դու քու թանկ ժամանակը տրամադրեցիր մեզի ու մենք ունեցանք շատ լավ հարցազրույց։ Դու միշտ ճայել ես, միշտ ճայել մնա, հանգարց քեզիք ու կարձիքովը ծերացնես, դի տոպ։ Այս
նախադասությունը կարելի է մեդ երկի մեջ ին դաս դու ռեփ կարդաս դու ջահել ես մի ջահել մնա արինե ջան դարդալ ամաթիս գործերս եք դասավորեմ ջո եկես ուղից ջան Edem kanet նո ռեփերա Ed Yo skr Edel araի խաթը դեցի շնորհակալություն արինե ջան Չորնե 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 Ստոպ սիգնալ է